մի հատ մեջբերում անեմ։ Երբևէ մտածել ես, իհարկե, որպես վիրավորանք չընդունես, ինչի՞ ա թատրոնի բեմը միշտ ներքև, հանդիսատեսը վերևից ա նայում, իսկ համերգային բեմը բարձր ա, հանդիսատեսը ներքևից։ Այդ պատմությունը գիտես։ Չէ, բայց տենց բոլոր թատրոնները չեն այդտենց բեմերով։ Գրեթե բոլորը, հա, գրեթե բոլորը։ Չէ, ասա։ Երբ որ Հունաստանում այցելության ժամանակ կայսրին մեծ հյուրասիրություն են ցուցաբերում ու այնտեղ երաժիշտներ են նվագելուց ու ինքը էլի նորից ասում է՝ ես կամ չկա աշխարհում տենց բան, որ ես չկարողանամ անել եւ այլ եւ այլ։ Այդտեղ մի ծերունի է լինում, հույն, մոտենում է, ասում է՝ ձերդ գերազանցություն, իսկ կարող եք այս գործիքը նվագել։ Ասում է՝ ինչի՞ չէ, որ տվեք ինձ, տալիս են, ձեռքերով մատներով խփում է լարերին, ձայնը գալիս է, բայց մեղեդի չկա։ Ու ինքը հրաման է հանում, ասում, այսուհետ բոլոր երաժիշտները կնստեն հանդիսատեսից բարձր, իսկ դեր խաղացողները հանդիսատեսից ցածր, որովհետև դերասան կարծես թե բոլորը կարան լինեն, բայց երաժիշտ ոչ բոլորը։